Սիրելի բաժանորդներ, այսօր կցանկանամ ձեզ հետ կիսվել թթվի ջրի մասին, թե ինչպես պետք է բռնենք թթվի ջուրը և ինչպես պիտի տնենք թթու։ Եվ նաև կխոսեմ այն մասին, թե ինչով է օգտակար թթվի ջուրը և ինչքան բժշկական ազդեցություն ունի։ Նախապես վերցնում ենք այն բանջարեղենները, որոնք նախընտրում ենք ընդգրկել թթվի մեջ։ Իսկ մենք կվերցնենք վարունգ, բոլոքի, լոլիկ, թթմիկ, սող, կաղամբ, ծաղկակաղամբ, գազար, ճակնդեղ, նեխուր, սամիթ, մաղադանոս, կանաչ պղպեղ, սխտոր, կանաչ լոբի, սև հատիկավոր պղպեղ, դափնուտերև, չոր, չիլի պղպեղ, սամիթի սերմ, համեմի սերմ, ծովի աղ կամ խոշոր աղ, ջուր և մի փոքր շաքարավազ։ Վերցնում ենք մեծ տարա և սկզբից տնում ենք այն բանջարեղենը, որը երկար ժամանակ է պահանջում մինչև թթվելը։ Կաղամբն ու ծաղկակաղամբը տնելուց հետո պետք է համեմենք նոր շարենք հաջորդը։ Համեմունքների մեջ է մտնում կլոր սև պղպեղը, չոր չիլին, սխտորը, դափնու տերևը և ավելացնում ենք նորից բանջարեղենները, լոլիկ, խաշած ճակնտեղ, սող, բոլոկի, գազար, ավելացնել կտրատած նեխուրը։ Նորից համեմել համեմունքներով։ Պատրաստում ենք աղաջուրը, որի համար մեզ անհրաժեշտ է ջուր ավելացնել, շաքարավազը շատ քիչ քանակությամբ և խոշոր կամ ծովի աղ, որը ստացվի աղի լուծույթ։ Ավելացնել բանջարեղային մասայի վրա և 7 օրից այն պատրաստ կլինի։ Ուրեմն աղաջրի համար ես ձեզ ավելի լավ բաղադրատոմ սասեմ նաև, 5 լիտր ջրին ավելացնում եք 250 գրամ խոշոր աղ։ Նաև կարող եք մի քիչ նորից ճակարաված ավելացնել, պարզապես 5 լիտր ջրին 250 գրամ աղ։ Ուրեմն հիմա էլ ուզում եմ, որպիսի դուք ծանոթանաք, թե ինչքան առողջարար է թթվի ջուրը։ Եթե իմանաք ինչքան առողջարար է, դուք էլ ընդհանրապես թթվի ջուրը չեք թափի։ Առաջին, կանխում և վերացնում է մկանների սպազմը։ Աղաջուրը կարող է կիսով չափ կրճատել մկանների ջղացկության ժամանակ։ Երկրորդ, վերացնում է խում հարը։ Երբ մարդն ալկոհոլ է խմում, իր մարմինը հյուծվում է նատրիումից և ջրից։ Աղաջուրը կարող է լրացնել նատրիումի պակասը, ձեզ ավելի լավ կզգաք։ Օգնում է վերահսկել շաքարի մակարդակ նայրան մեջ։ Քացախը կարող է օրգանիզմին օգնել արձանգանքել ինսուլինին, քանի որ աղաջուրը քացախ է պարունակում։ Կարող է մարսողությունը դանդաղեցնելու հաշվին օգնել նվազեցնել շաքարի մակարդակն այրյան մեջ։ Չորրորդ, հանգստացնում է արևային այրվածքները։ Աղաջուրը կարող է օգնել մեղմացնել արևային այրվածքները և նպաստել ապաքինմանը։ Լրացուցիչ հետևության համար հյութը պետք է զով լինի։ Օգնում է նախաթաշտանային համախտանիշի դեպքում։ Դաշտանային ցիկլը կարող է ճղացկություններ և ճրացկուր զրկում առաջացնել։ Այդ դեպքում օգնում է աղաջուրը և 6-րդ։ Նվազեցնում է որովայնի ցավը։ Որոշ մարդիկ ստամոքսի հետ կապված խնդիրներ ունեն, ստամոքսաթթուների ցածր մակարդակի պատճառով։ Աղաջրում պարունակում է թթուն, որը կարող է խնդիր լուծել։ Սիրելիներ, հիմա էլ ուզում եմ, որպիսի կանայք գիտենան, որ կաղամբի թթուն շատ օգտակար է առողջության համար։ Գրեթե բոլորն էլ սիրում են կաղամբի թթուն, սակայն ոչ բոլորը գիտեն, թե որքան օգտակար է այն տնական ուտեստը հատկապես կանանց համար։ Պարզվում է, որ կաղամբի թթուն օգտակար է ոչ միայն խումարի ժամանակ, այլ նաև թուլության, մրսածության, մարսողական համակարգի հիվանդությունների դեպքում։ Բացի այդ, այն նաև օգտագործում են կոսմետոլոգիայում և դիետոլոգիայում։
Կաղամբի թթվի օգտակար հատկությունները։ Այս թվում է, թե պարզ մթերքը պարունակում է առողջության համար անհրաժեշտ գրեթե բոլոր վիտամինները։ Պրովիտամին A, C, B1, B2, B3, B6, K, U վիտամիններ, ընդ որում վիտամին U-ն կանխում է ստամոքսի և 12 մատյա աղիքի խոցային հիվանդությունների առաջացմանը։ Դրանում պարունակվող մեծ քանակությամբ վիտամին C-ն օգնում է ամրապնդել իմունային համակարգը, կանխում է բջիջների և հյուսվածքների ծերացումը և հարստացնում է հյուսվածքները սննդարար նյութերով, նպաստելով դրանց ռեգեներացիային։ Կաղամբի թթուն նաև հարուստ է յոդով և կաթնաթթվով, որն օգնում է հաղթահարել աղիքային ցուպիկն ու այլ վնասակար բակտերիաները։ Նաև ապացուցվել է, որ այս հրաշալի մթերքի շնորհիվ կարելի է իջեցնել այրան մեջ խոլեստերինի մակարդակը և նույնիսկ նվազեցնել ուռուցքների առաջացման հավանականությունը։ Բացի այդ, կաղամբի թթուն աղաչուրն օգտագործված է օրգանիզմը մաքրելու հատկությամբ և նպաստում է արագ նիհարելուն։ Այն պարունակում է մեծ քանակությամբ տարտորանաթթու, որը կանխում է ճարպաշերտերի կուտակումը։ Այս ըմպելիքը նաև օգնում է հղիներին հաղթահարել տոքսիկոզը։ Կաղամբի թթուն նաև օգտագործվում է կոսմետոլոգիայում, առավել հաճախ այն օգտագործվում է դիմակների տեսքով։ Օրինակ, բշտիկների առկայության դեպքում հարկավոր է գոլորշիով փափկեցնել մաշկը, թթու կաղամբը դնել մաշկին, ծածկել անձեռնոցիկով ու թողնել կես ժամ։ Պեպերներից ազատվելու համար շատ արդյունավետ է կաղամբի թթվի աղաջրով դիմակը։ Հարկավոր է անձեռնոցիկը թրջել աղաջրի մեջ, դնել դեմքին, թողնել 10 րոպե, այնուհետև լվացնել գոլջրով։ Թարմ կաղամբ և թթու կաղամբ, որն է ավելի օգտակար, կարևոր հարց է, որի կցանկանայի պատասխանել ևս։ Չնայած, որ վերամշակում անցած մթերքը սովորաբար կորցնում է իր օգտակար հատկությունները, թթու կաղամբը միայն ավելի օգտակար է դառնում, քանի որ թթվեսվան ընթացքում թարմ կաղամբը հարստանում է նոր օգտակար նյութերով ու վիտամիններով, որոնք հետագայում պահպանվում են մոտ 10 ամիս։ Իդեպ, կաղամբը թթվելիս պարտադիր չէ այն մանր կտրատել, քանի որ որքան խոշոր լինի կաղամբը, այնքան ավելի օգտակար կլինի և ավելի շատ օգտակար վիտամիններ և միկրոտարեր կպահպանի։ Կաղամբի թթվի վնասակար հատկությունները։ Որոշ հիվանդությունների դեպքում կաղամբի թթուն կարող է վնասակար լինել, քանի որ պարունակում է մեծ քանակությամբ օրգանական թթուներ։ Այդ իսկ պատճառով այն հակացուցված է ենթաստամոքսային կեղծի և վահանաձև կեղծի հիվանդությունների, այրան գերճնշման, լեղապարկում քարերի առկայության և երիկամային անբավարարվածության դեպքում։ Բացի այդ, հարկավոր է զգուշանալ նաև գաստրիտի, ստամոքսի և 12-մատյա աղիքի խոցային հիվանդության դեպքում։ Ամեն դեպքում, եթե կաղամբի թթու ուտելու ցանկությունը շատ մեծ է, ապա օգտագործելուց առաջ հարկավոր է լավ լվանալ և մաքրել աղաչուրը կամ նախապես թթվեցնել հնարավորինս քիչ քանակությամբ աղով։ Սիրելիներ, այս կանը ինչ ուզում էի կիսվել ձեզ հետ, թթուների հետ կապված, աղաչուր բռնելու հետ կապված, թթուների օգտակար և վնասակար հատկությունների հետ կապված և այսքան կարևոր հատկությունների հետ միաժամանակ ես հիմա այլ ցույց կտամ, թե ինչպես կարելի է աղաջուր ճիշտ բռնել։ Սիրելի բաժանորդներ, սիրելի կանայք և աղջիկներ, քանի որ մենք գիտենք, որ ամենակարևորը թթու դնելու մեջ դա աղաջուրն է, որովհետև կարող ենք շատ մեծ քանակությամբ գումար ծախսել, շատ բաղադրիչներ գնել և արդյունքում բոլորը փչացնել և թափել։ Դրա համար էլ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել այս տարբերակով, թե ինչպես ճիշտ բռնել աղաջուր։ Ուրեմն այստեղ ես ունեմ մոտ 5 լիտր ջուր, բայց մոտ պետք է չլինի, պարզապես իմ տարայիս մեջ այդքան տեղավորվեց։ 5 լիտր ջրին ավելացնում ենք 250 գրամ խոշոր աղ և ավելացնում ենք 1 ճաշի կտավ պեսոք և այս ամենը լավ խառնում ենք
Ահա։ Տեսեք, մենք լավ խառնում ենք, ընտածքում էլ ենք լավ խառնում, մինչև լավ կլուծվի չրի մեջ, այսպես, պետք է լավ լուծվի չրի մեջ, երբ որ լավ լուծվես, թե դու տնելու ամեն ինչը իրար հետևից դասավորեցինք ճշգրտությամբ գեղեցիկ, ապա մենք մեր աղաջուրը կարող ենք ավելացնենք մեր թթվի վրա, այնպես որ ես շատ մանրամաս եմ ձեզ տեղեկացրի թթվի հետ կապված, բոլոր հարցերի հետ կապված, հիմա են ջրի հետ կապված, ես ձեզ նաև տեսանյութով կիսվեցի, որպիսի ամեն ինչ անեք ճշգրտությամբ, այսքանը սիրելի բաժանորդներ, հաջողություն ձեզ բոլորին, ովքեր որ բաժանորդակրված չեն մեր ալիքում, բարդադիր բաժանորդակրվեք, սեղ մեկ զանգակի կոճակը, որպիսի նմանաթիպ օգտակար տեսանյութեր պատճթողնեք, ինչու չէ, նաև կիսվեք մյուսների հետ, թող նրանք էլ սովորեն ճիշտ թթու դնելու տարբերակը, որպիսի ունենան շատ առողջ, գեղեցիկ թթուներ, հաջողություն ձեզ!